Ucraina în patrastă Rusastani het khnnarkel NATO-in anthamaktsutyunits hrajarvelu yev Grimi karkhavichaki hartse, bats miayn yerp datharetsven razmakan gortsoghutyunnere yev rusakan zorkhere durs berven yerkri taratskits. Ait masin haytararel e Volodymyr Zelenskin. Rusastani het hajogh banaktsutyunneri shansere oretsor nvazumen, Ukrainan chi karogh zichel ir taratskere, bats yerp khosutyunn anrajesht e, yete nman hnaravorutyun lini kkhosenk, bats arants verchnagreri. Vorkan shut da tegi unena, aynkan kich mart kzoghvi, sakayn Rusastani het menk der 10 tari el karogenk paykharel. Zelenskin naev kartik e haytnel, vor ukrainakan hakamartutyunne lutselu hamar Rusastani ghekavarutyan het mekits aveli handipum e anhrajesht. Քննարկելու շատ հարցեր կան, մի քանիսի մասով չեմ կարծում, թե մեր տարբերակներն ընդունեն, մենք էլ նրանց է չենք ընդունի, նշել է նա, պարզաբանել, հարցերից մեկը Դոնվասին է վերաբերում. Նախագահը հավելել է, որ երկու երկրի միջև բարձր մակարդակով հանդիպում նպատակահարմար կլինի անցկացնել, երբ պարզ դառնա, որ երկրներն են պատրաստ հանդես գալ Կիևի անվտանգության երաշխավորի դերում։ Նրա խոսքով առաջիկա 10 օրվա ընթացքում 5-ից 7 երկրից պատասխան կստանան։ Զելենսկին շեշտել է, որ Ուկրաինայի անվտանգությունը երաշխավորելու պատրաստակամության մասին արդեն հայտնել են Միացյալ Թագավորությունը, Միացյալ Նահանգները, Գերմանիան, Ֆրանսիան, Լեհաստանը։ Volodymyr Zelenskin Moskvayi het banaktsutyunneri masin ir haytararutyunnerov tsankanum e zhamanak shahel, ait tvum dimelov NATO-in razmakan ajaktsutyun stanalu hamar, neman kartik e haytnel pet Duma-i khosnaka. Vyacheslov Volodine nshel e, vor Ukrainayi nakhagah petk e Donetsk-i yev Lugansk-i zhogovertakan hanrapetutyunneri taratskits anhapagh durs beri zorkhere, yete mtatsume ir zhogovrti masin. Zelenskin nayev petk e gravor amragri Grimi tsanachman yev Ukrainayi voch dashinkhayin karkhavichaki veraberial partavorutyunnere havelele pet Duma-i khosnaka. Ucrainan lerațrele Evramiuțean pohanțați arța șară voră tuil căta Evrahanți în Jovin, aracearchel Evramiuțean Hortin când Narchel caroițin Ucrainei în Tamacțuțean șurciban acțiunner scă să lu harță. Ait masin haitararele Ucrainei în Hagahi Grasenia che recavarite racal Igor Jovkvan. Եվրահանձն ժողովը կվերլուծի արդյոք Կիևը համապատասխանում է անդամակցության Կոպենհագենյան չափանիշներին, այնուհետև համապատասխան հանձնարարական կպատրաստի, առանց դրա մեզ ոչ ոք Եվրամիություն չի ընդունի, նշել է նա։ Պաշտոնյան հավելել է, Ուկրաինան հուսով է Եվրամիության տեխնազույի կարգավիճակ ստանալ հունիսին։ Եվրահանձնաժողովի նախագահը դիմել է Եվրամիության երկրներին Ուկրաինային հնարավորինս արագ զենք տրամադրելու կոչով։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը կարծիք է հայտնել, որ ռազմական գործողությունները կարող են շարունակվել ամիսներ, նույնիսկ տարիներ։ Նա անդրադարձել է Արևմուտքի հակառուսական պատժամիջոցներին։ Դրանք ավելի ու ավելի են խարխլում ռուսական տնտեսությունը, դեֆոլտն ընդամենը ժամանակի հարց է, նշել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Լայենը նաև հայտարարել է, որ Եվրամիությունը Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 6-րդ փաթեթի շրջանակում դիտարկում է բանկային հատվածն ու էներգետիկայի ոլորտը, ինչպես նաև մեխանիզմները մշակում պատժամիջոցների հերթական փաթեթում նաև նավթը ներառելու համար։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը վստահություն է հայտնել, որ Մոսկվան կդիմանա Արևմուտքի հետ արճակատմանը։ «Մենք կարող ենք», ասել է նա Մոսկվա-Կրեմլ-Պուտին հաղորդաշարին տված հարցազրույցում։ Զելենսկու հայտարարությունն այն մասին, թե ռազմական գործողության ընթացքում զոհվել է 2.5-ից 3000 ուկրաինացի զինվորական չի համապատասխանում իրականությանը, հայտնում են Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից։ Միայն Մարիուպոլում սպանվել է ավելի քան 4000 ուկրաինացի զինծառայող, կենթանի ուժի կորուստն ընդհանուր առմամբ կազմել է 23000-ից ավելի մարդ։ Մարիուպոլի քաղաքային տարածքն ամբողջությամբ մաքրվել է Ազովի զինյալներից, օտարերկրյա վարձկաններից և Ուկրաինայի զինված ուժերից, ասված է գերատեսչության հայտարարության մեջ։ Ուկրաինական կողմի տվյալով Ռուսաստանի զինված ուժերը շարունակում են Խարկովի մասնակի շրջափակումը եւ Մարիուպոլ քաղաքի նկատմամբ լիարժեք վերահսկողություն հաստատելու փորձերը։ Նշվում է, որ ռուսական կողմը գործողություններ է իրականացնում Խերսոնի շրջանի վարչական սահմաններ մուտք գործելու համար։ Դիանա Գասպարյան, Լուրեր